Kurz. Jete, jes aspes, kasem, jete po garabarutionere Serge Sarkisiani, je Parun Yushchenko, je Mechev, je Helen Gors Enkarakan, a pa Parun Serge Sarkisiani, je Parun Yanukovych, je Mechev, po garabarutionere Vochmien, Gors Enkarakan, el Djer Martkayin. Де подкерасрек, вор айс жаманда гатвацу, ми канеам сваен тацкум, и ренг гандипелен утанкам. Тар берте герум, байце номенайдим. Дан шанакумы воч, и ренг инч воч, унен энтанур гаяц канер, инч вор банери. Вуами ствера чи аздум, дзер нашатива? Вуами, им карцеков, эд вуамин шанакуцюна гаяцтаном, ми ки чапазан цацвацу. Ինչու, վերջերս, որքան ես գիտեմ, այդ թեմայով խոսել է եվ մեր նախագահը, նոր նախագահը, եվ մեր նախարարը, եվ երկուսն էլ ընդգծել են, որ Վուամը հանդես է գալիս որպես զուտ տնտեսական կազմակերպություն, որովհետև համաձայնվենք, որ ասենք Ուկրաինա ունի ինչ-որ շահեր, թե Ադրբեջանում, թե Վրաստանում, ես նկատուն եմ, գազը, նավտը և այլ, այլ, գազամուհի հարցը և այլ, դրա համար դա բնական է, որ ինչ-որ ընդանուր ծրագրեր կան, որ միացնում ենք այս երեք պետությունները, այդպես է։ Վուամը քաղաքական երկխոսության վրա չի կարող անդրադառնալ, սա ձեր կարծիքն է։ Իմ կարծիքով, եվ մենք դիտում ենք այդպես, նախ և առաջ, դա որպես կազմակերպությունը, որ աջակցում է լուսել տարբեր տնտեսական հարցեր։ Հասկանալեմ։ Պարոն Բոշկո, վերջին շրջանում, դուք էլ եք այսօր կարծես թե նկատել այդ մասին, որ տարածաշրջանային լարվածությունը մի փոքր ավելացել է։ Ոչ միայն մեր տարածաշրջանում, նաև այլ վայրերում և կարծես թե դրանք փոխկապակցվածություն ունեն միանց հետ։ Դուք ձեր համար գոնե առանձնացրել եք այն գործոնները, որոնք այդ լարվածության աճի պատճառներ են դարձել։ Իհարկե, նախ և առաջ իմ կարծիքով մեծ ազդեցություն է թողել ռուս-ֆրանսական պատերազմը տարածաշրջանի վրա։ Եվ դրանից շատ է փոխվել։ Եվ բացի դրանից աշխարը զարգանում է և իհարկե նոր ինչ-որ մենք պետք է ունենանք նոր երևույթների հետ միջազգային կյանքում և պետք է հաշվի առնենք, բայց իմ կարծիքով գիտեք ինչ, ես ձեզ հետ համաձայն եմ, ոչ որոշ լարվածություն կա և մենք գիտենք ինչի հետ է կապված այս երբոր խոսում ենք այս տարածաշրջանի հետ, որովհետև և ոչ միայն Հայաստանի կամ նախկին սովետական պետությունների մասին, և դու գիտեք ինչի մասին եմ ուզում։ Դրա համար դա նշանակում է, որ ուզես, չուզես, մենք պետք է նման խնդիրների հետ գործ ունենալ։ Եվ բայց այնուամենայնիվ ես ուզում եմ ընդգծել, որ համագործակցությունը պետությունների միջև ավելացել է, այսինք ակտիվացել է, տեսեք ինչ է կատարվում, Ռուսաստանը առաջ ոնց էր վերաբերվում ՆԱՏՕ-ի նկատմամբ, հիմա նորմալ երկխոսություն է, հետո տեսնում ենք նույնիսկ Ռուսաստանը ինչ-որ պատրաստ է օժանդակել, ինչ-որ ճանապարով, որպեսզի ՆԱՏՕ-ի զորքերը, այսինքն նորմալ ապահովում լինեն Աֆղանիստանում։ Եվ մենք վերցենք նախկին սովետական հանրապետությունները, մենք ավելի սերտ ենք հիմա համագործակցում Եվրոպայի հետ, Եվրամիության հետ, ինչ-որ նոր ծրագրեր կան, որոնք շատ հետաքրքիր էր և Հայաստանի համար, և ուրիշ հանրապետությունների, նախկին սովետական հանրապետությունների համար։ Օրինակ, այս տարի աշնանը մենք սպասում ենք, որ պետք է ստորագրենք Եվրամիության հետ շատ կարևոր պաստաթուղթ, դա նշանակում է, որ մենք հնարավորություն ունենանք լինել այնտեղ ասոցիացիվ անդամ Եվրամիության մեջ, բացի դրանից մենք ստորագրում ենք ազատ արևտրի
ազատ գոտու ազատ արիպտրի գոտու ստեղծման մասին համաձայնագիրը։ Դա շատ կարևոր է մեզ համար, որովհետև մենք շատ ուժեղ արտադրություն ունենք, բայց ցավոք սրտի շուկան, քանի որ ճգնաժամը եղել, կամաց-կամաց փակվում է։ Այո, մենք լավ շուկա ունեինք Հնդկաստանում, լավ շուկա ունեինք Չինաստանում, ուրիշ երկրներում, քանի որ ճգնաժամը ազդել է բոլորի վրա, եւ մենք զգում ենք դա։ Մենք պետք է նոր ճանապարհներ փնտրենք, բացենք եվրոպական շուկան մեր արտադրանքի համար, եւ դա շատ կարեւոր է։ Դրա համար ես կուզանայի համագործակցությունը համաշխարհային առումով ավելի սերտ է դարել։ Այո, նոր խնդիրներ կան, նոր ինչ-որ լարվածություն կա, բայց դա իսկ համագործակցությունը հավասարեցնում է դա, իմ կարծիքով։ Շարունակությունը թողնենք գովազդային ընդմիջումից հետո։ Այսօր հեռանկարում Ալեքսանդր Բոշկոն է, Հայաստանում Ուկրաինայի արտակարգ և լիազոր դեսպանը։